Ողջույն. Երբ նոր էի փորձում լրագրությամբ զբաղվել, դեռ համալսարանը չէի ավարտել։ Հստակ չգիտեի, որտեղից կարելի է սկսել։ Մի նախագիծ մտածեցի, որը կարելի էր անել հեռուստատեսությամբ։ Թղթի վրա գրել էի մտքերս ու մտածում էի, որ փայլ ունեն։ Բոլորը պետք է ընդունեն գրկաբաց, ինձ ու իմ նախագիծը։ Միանգամից ֆինանսավորեն ես էլ այդ հեռուստատեսությամբ իրականացնեմ։ Երեք հեռուստաընկերություն դիմեցի։ Քաղաքավարի ընդունեցին, քննարկեցինք, ասացին կմտածենք, կպատասխանենք։ Ոչ մի տեղից արձագանք չեղավ։ Հետո ինտերնետ լրատվամիջոց մտա, որտեղ սկսնակ էին պահանջում ու քայլ-քայլ գնացի։ Ինչ հասկացա իմ այդ երեք անհաջող փորձերից։ Այն, որ ինչ դուր է գալիս ինձ, չի նշանակում, որ փայլուն գաղափար է ու բոլորին պետքա դուր գա։ Ին ուսանող ու սկսնակ ժամանակվա գաղափարներից հետագա աշխատանքային ամբողջ փորձի ընթացքում լիքը տեսել եմ, ինձ էլ են առաջարկել, ես էլ քաղաքավարի ասել եմ ուսումնասիրեմ։ Բայց հիմա ես նման սկսնակի անհաջող գաղափար տեսնում եմ արդեն պետական մասշտաբով։ Ներկացրել են մի ծրագիր, որին իրենք էլ չեն հավատում, եւ ըստ ամենայնի այդ գաղափարը մեջտեղ են գցել, որ քննարկեն, շրջանառեն, զբաղեցնեն, բայց չիրականանան։ Մանրամասնեմ, թե ինչու եմ այդպես կարծում։ Շուրջ մեկ ամիս առաջ Նիկոլ Փաշինյանը Վրաստանում ներկացրեց խաղաղության Խաչմերուկ գաղափարը։ Դրանից հետո մեր երկրի որ մի իշխանավորը ուր գնաց, դա ներկացրեց։ Արարատ Միրզոյանը Լոնդոնում ներկացրել է խաղաղության Խաչմերուկը։ Նույն մարդը Բահրեյնում մի շարք հանդիպումներ է ունեցել ու բոլորում ներկացրել է խաղաղության Խաչմերուկ ծրագիրը օրերս։ Փաշինյանը Միացյալ Նահանգների պետքարտուղարի օգնականին, այլ պաշտոնյաների հանդիպել ներկացրել է խաղաղության Խաչմերուկը։ Ալեն Սիմոնյանն էլ Ճապոնիայի դեսպանին է հրաժեշտ տվել ու ասել է, որ Ճապոնիային հրավիրում է խաղաղության Խաչմերուկ, մի գովաստ, մի տոնական զեղչեր Հայաստանի տարածքի նկատմամբ։ Ուղղակի պաշտոնական հաղորդագրություններում գրված չէ, որևէ մեկը իմ թվարկված հյուրերից պաշտոնյաներից դրսի Խաչմերուկի մասին բլեֆը լսելիս հարցրել է, իսկ երբ է դա լինելու։ Խաղաղության Խաչմերուկը ընդամենը 3 դեով սարքած ռոլիկ է ու խոսակցություն ոչ ավելին։ Սրանք ներկացնում են ծրագիր, որին չեն հավատում հենց իրենք։ Մի միջազգային վեհաժողովի ներկացնում է խաղաղության Խաչմերուկը, հաջորդ միջազգային վեհաժողովին հայտարարում է, որ մենք ու Ադրբեջանը իրար չենք հասկանում։ Աշխարհը ասում է, Հայաստանը խաղաղության Խաչմերուկա դառնում, համեցեք։ Հետո ասում է, Ադրբեջանը Հայաստանը համարում է արևմտյան Ադրբեջան, նոր ռազմական ագրեսիա է ուզում, բայց ի՞նչ խաղաղություն։ Հոկտեմբերի 5-ին Իսպանիայում հանդիպում պետք է լիներ, Ալիևը չգնաց, ասացին ոչինչ, Բրյուսել կգա, խոսք է տվել։ Նոյեմբերի 20-ին պետքա տեղի ունենար Վաշինգտոնում հանդիպում Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարների միջև, իբր թե պատրաստեին Փաշինյան-Ալիև հանդիպում։ Ադրբեջանը հրաժարվեց Վաշինգտոն գնալ։ Ասենք պետքա հանդիպում կայանա Նիկոլի ու Ալիևի միջև։ Դեռ հայտնի չէ, կկայանա թե չէ։ Երկու շաբաթ առաջ արդեն Հայաստանի Անվտանգության խորհրդի քարտուղարը, արտգործնախարարը մեծ արևմտյան տուր են սկսում, երկրներ են այցելում, ներկայացնում խաղաղության պայմանագիրը, մեկ էլ հոպ չեղարկվում է հանդիպումը։ Այս պահին բանակցությունները փակուղում են, բայց կա ռոլիկ խաղաղության Խաչմերուկի մասին։ ԿՊԱԿ-ն պատգամավոր Արմեն Խաչատրյանն ասում է, Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության պայմանագիրը կնքվելու է Արևմուտքում։ Մենք ասում ենք, չենք անի նոյեմբերի 9-ի սխալը, Արևմուտք կգնանք։ Դա ուզում եք լուսնի վրա ստորագրեք, բայց հարց է, խաղաղություն կա թե չկա։ Սրանց համար խաղաղությունը երկրորդական հարց է, առաջնայինը հարթակն է, որ անպայման Արևմուտքում լինի։ Փաշինյանը Մոսկվա չի գնում, Ալիևը Արևմուտք։ Առաջ Ալիևը ակտիվ բոլոր արևմտյան բանակցություններին մասնակցում էր։ Իր համար ամենակարևոր թղթերը հենց Արևմուտքում է ստորագրվել։ 2022 թվականի հոկտեմբերի 6, 2023 թվականի հոկտեմբերի 5 Պրահայում եւ Գրանադայում։ Հայաստանը միակողմանի ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջությունը, ներառյալ Արցախը։ Հիմա Արևմուտքից պրծել է, անցել է Մոսկվա։ Նիկոլը, որ ձգտում է արևմտյան հարթակներ, իրականում բոլոր զիջումները արել է հենց այդ հարթակներում։ Հիմա ոնց որ եկել է արդեն ստանալու պահը, չի կարողանում
Ալիևը չի գնում որտա, իսկ տված ինչ պիտի լինի, ընդամենը կադաստրի թուղթ. Այդ մի թղթի համար Ղարաբաղը հանձնեց, անկլավները հանձնում է, ճանապարհ է ասում կտամ, բայց մեկ է մնում է առանց վկայականի. Խաղաղության պայմանագրի որևէ նախադրյալ չկա. Հենց երեք իմացանք, որ Բաքվում կալանավորել են արցախցի Ռաշիդ Բեգլարյանին մարդկության դեմ իբր ծանր հանցագործությունների մեղադրանքով. Այդ խեղճ գյուղացի մարդը մարդկության դեմ այդ ինչ հանցագործություն կարող էր անել. Երեք իմացանք, որ դատում են Գագիկ Ոսկանյանին, որը ընդամենը 25 օրյա վարժանքների էր մասնակցում եւ գերի էր ընկել. Խաղաղությունը սենց չի լինում. Սա առևանգման պատերազմի խաչմերուկ է. Այդ խաչմերուկի վրա նոյեմբերի 18-ին ադրբեջանցիները կրակեցին ու հայ զինծառայող վիրավորվեց. Խաղաղություն արդեն չկա անգամ ամենալավ երազում, բայց սրանք չեն դադարելու դրանից խոսել, անգամ այն պահին, երբ թշնամին հարցակվում, ասես սրանք կխոսեն խաղաղության խաչմերուկից, մինչև վերջ դա կտանեն այդ սուտ ծրագիրը, միայն թե տպավորություն ստեղծեն, թե ամեն ինչ նորմալ է կամ լավ կլինի. Հետո էլ դեկը գտնեն մեղավորներ, թե ինչու վատ եղավ. Ռեալ հողի վրա անգամ բանակցություններ չկան։ Ինչ որ թղթեր են մի քանի ամիսը մեկ իրար փոխանցում, ինչ որ խողովակներով։ Այսօր էլ իբր 6-րդ առաջարկն է հայկական կողմը ներկայացրել։ Ադրբեջանն էլ ասել է եկեք սահմանին բանակցենք։ Բայց ասեմ, այս իրավիճակը կարծում եմ ձեռնտու է երկու կողմի իշխանություններին։ Նիկոլը զբաղեցնում է քաղաքացիներին, խաղաղության դարաշրջաներ, հետո թեման փոխվեց, եկավ խաղաղության պայմանագիր, հիմա խաղաղության խաչմերուկ, սա էլ ձանձրացնի, նոր բան կմտածի, բայց որ անպայման մեջը լինի խաղաղություն բառը ու զբաղեցնի ժողովրդին։ Ալիևին ինչու է ձեռնտու, որովհետև Ղարաբաղում հայ չկա, Հայաստանից 200 քառակուսի կիլոմետր օկուպացրել է, ամեն անգամ մի դիրք վերցնում է, լիքը գերուներ ունի, որոնք քաղաքական առևտրի թեմա են, Իրանի հետ հարաբերությունները դասավորվում է, Ռուսաստանի հետ ռազմավարական են, Հայաստանին էլ տարածքային հավակնություններ է ներկայացնում։ Էլ ինչ պրոբլեմ ունի, կասեք։ Ադրբեջանի ու Իրանի խնդիրները Հայաստանը չօգտագործեց, չօգտվեց դրանից, բայց ընդհակառակը հիմա Ադրբեջանն ու Իրանը սկսում են իրար հետ լեզու գտնել։ Հայաստանն էլ, որ ասում էր պետք է բոլորի հետ լավ լինենք, բոլոր հարևանների հետ լավ լինենք, հիմա ոչ մեկի հետ լավ չի։ Սրանց համար կարևորը ելույթներն են, թոս փչոցին է։ Թուրքիայի հետ հարաբերություններում մի տող առաջ չեն գնացել, բայց անցակետը արդեն լրիվ սարքել են։ Խաղաղության խաչմերուկը հլը հասկանալի չէ, թե ինչ է, բայց անվտանգություն ապահովող ԱԱՑ-ը ստորաբաժանումը արդեն ստեղծված է։ Հլը տունը չեն սարքել, կարմիր գորգը փռել են, բացումը արել են, անլուրջ է։ Կարճ ասած, ինչպես կարելի է հասկանալ, խաղաղության պայմանագիր կոչվածը ոչ Ադրբեջանի իշխանությունն է ուզում կնքել, ոչ Հայաստանը։ Սա գործընթաց է ուղակի, որը դեռևս դերակատար է դարձնում այդ երկու երկրների ղեկավարներին։ Քանի դեռ չկա պայմանագիր, Ռուսաստանից արևմուտք են քաշում երկու երկրներին, հետները խոսում են, առաջարկներ են քննարկում, բանատեղ են դնում, դա իրենց դերակատար է դարձնում։ Հենց կնքեն այդ պայմանագիրը, արդեն կդառնան անհետաքրքիր թե Փաշինյանն ու Ալիևը, թե իրենց իշխանությունը։ Դրա համար էլ կարծում եմ, այս գործընթացը որքան հնարավոր է կփորձեն ձգ ձգել, բայց կողքի հետ սողացող պատերազմ է։